կոչով առայն զորավիկ լինելու մեր գերեվարված հայ զավակների, նրանց պաշտպանության, պատկան մարմինների, միջազգային պատկան մարմինների պահանջելու գերեվարված մեր զավակների, հարցերով զբաղվելու, ինչու ոչ նաև այս պահին զինվորական ծառայության մեջ գտնվող մեր հայ տղաների բարոյահոգեբանական, առողջական և մի շարք այլ հարցերի հետ կապված հարցերի բարձրացման ակնկալիքով։ Դուք նույնպես պահանջում եք վարչապետ Նիկոլ Փաշինյանի հրաժարականի։ Ես բոլոր այն սթափ և այն համոզմունք ունեցող մարդկանցից եմ, որ կապիտուլյացիայի ենթարկված իշխանությունը պիտի հեռանա։ Իսկ այլ թեկնածու տեսնում եք և ինչ ելքեր եք տեսնում այս իրավիճակից դուրս գալու համար։ Ես թեկնածուի որևէ առաջարկ բնականաբար չունեմ, ես Հայաստանի Հանրապետության քաղաքացի եմ, արվեստագետ, բնականաբար քաղաքական այդ օրակարգերի ներքին հարցերը որևէ կերպ չեմ տիրապետում և չեմ էլ ուզում հասկանամ։ Այս պահին ինձ համար էականը և խիստ ակտուալը արդեն վերը նշեցի ինչն է։ Իսկ ինչ եք արդյոք ականջալուր կլինեն իշխանությունները ձեր պահանջներին։ Ես իմ խոսքում պատահական չնշեցի միջազգային պատկան մարմիններից, որովհետև հենց այդ ես կարծում եմ, որ այո, այս կոնտեքստում նաև ուզում եմ մարդից օգտվելով դիմել Սփյուռքում բնակվող մեր հայրենակիցներին և ես մեկ անգամ շնորհակալություն հայտնել 44 օր նրանց տարած ահռելի աշխատանքի համար, խոնարհումս, և նաև ուզում եմ դիմել, որ նրանք բոլորը հասկանան, որ մեր պայքարը չի ավարտվել, այն ցավոք սրտի նոր երանգներ, վատ երանգներ, խիտ երանգներ է կրում և նրանք նույնպես մտավորականների կամ ավելի ազդեցիկ գործունեություն ծավալող հայերի համախմբմա միասնականությամբ նաև դրսում արտերկրում կարողանան ավելի ուղիղ իմաստով նմանօրինակ միջոցառումների արդյունքում կարողանան հասնել այս խնդրի։ Խոսքը վերաբերում է կոնկրետ ռազմագերիների հարցերով, որովհետև տարատեսակ ինֆորմացիա է պտտվում և քաղաքական տարատեսակ այդ ինֆորմացիաների արդյունքում մենք չգիտենք արդեն ինչ է կատարվում, բայց մինչև անգամ Բաքվում նշվում է Շքերթի հետ կապված այդ չարաբաստիկ ինֆորմացիան, չէ՞։ Որպեսզի այդ ամենը տեղի չունենա, ես ուղղակի ուզում եմ խնդրել, որ աշխարի բոլոր հայերը այս պահին կարողանան յուրաքանչյուրը իր հնարավորության միասնականության արդյունքում իհարկե համախմբվելով ռազմագերիների, անհետ կորածների և զինվորական ծառայության մեջ գտնվող մեր բազմաթիվ հայ տղաների հետ կապված հարցերի վերաբերյալ բարձրացրեն իրենց ձայնը, պահանջեն։